Esur, pachnum es, ha? Marat khes gzhve. Ոնց կարողացար, հա? Այն մարդու հանդեպ, որ այսքան ժամանակ իր կյանքում քեզ տեղատվել, հա? Ոնց կարողացար, հա? Մարը դու լրիվ ես գժվել։ Լրիվ անցանոտ աղջկան բերել ես ու ամեն ինչով ապահովում ես, մամայիս 2 կոպեկ փող եմ ուղարկել, գժվել ես դրանից։ Հա, մամայիդ, մորդ, հա? Մորդ թե աղջկատ։ Ոնց ես կարողացել այսքան ժամանակ ինձնից թաքցնել։ Ես խոստանում եմ, կգնամ ու դու ինձ էլ կյանքում չես տանա։ Վերջ։ Դու գիտես ինձ հեշտ ու հանգիստ ինձ կպրծնես, հա, խափելով ու թռնելով։ Անցնես, ասում եմ։ Անցնես։